Վերջին շրջանում տեսնում ենք, թե ինչ մեծ մասշտաբով արշավ է սկսվել հայ առաքելական Սուրբ եկեղեցու նկատմամբ եւ նրա նվիրյալ հետևորդներին էլ, որոնցից մեկը Սամվել Կարապետյանը այս պահին եկեղեցուն պաշտպանելու համար գտնվում է Արմավիրի քրեակատորողականում։ Դուք ինչ մեկնաբանություն ունեք, ինչպես եք այս տեղի ունեցածը գնահատում։ Ես կարծում եմ պարզը իշխանություն խառնվել է իրանք հասկանում են, որ իրանք վերջը մոտենում է եւ չգիտեն ինչպես իրենց պահեն, այսինքն այստեղ մեր ինստիտուտները չեն աշխատում, արդարության համակարգը չի աշխատում, միանձնյա որոշումներ են կայացվում ու այդ է, այսինքն միայն բանը հենա, որ պիտի ժողովուրդը մյուս ընտրություններին մեծ քանակով դուրս գան եւ իրենց որոշումները կայացնեն, որտեղ պարզավոր այստեղ պետությունը չի աշխատում։ Եվս հակված է կարծելու, որ եկեղեցում մանկապղծություններ, սրբապղծություններ են տեղի ունենում։ Փաշինյանը հայտարարում է, ասում է, եւ վեհապարը եւ մյուս սրբազանները չեն պահել իրենց կուսակրոնության ուխտը։ Գիտեք, ես ոչ մեկի կողմ չեմ ուզում, անայմ եթե եկեղեցին իր մեջ խնդիրունի, եկեղեցին ինքը իր մեջ պիտի այդ հարցերը լուծի եւ պետությունը պիտի դուրս մնա եկեղեցու գործից, որպես մեր համանadrությունն է այդպես, այդ հարցերը պիտի ներքին կարգով քննարկեն, ճշտումներ, այսինքն չեմ կարծում բաց խոսակցության թեմա է։ Այդ խնդիրները կարող է լինի, ես չեմ ճխտում, կարող է լինի այդպես բաներ։ Եվ այդ եկեղեցին ինքը պիտի տեր կանգնի այդ հարցերը լուծի ինքնուրույն, որ այս վիճակի չգնանք։